Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։ Բարև ձեզ, դուք դիտում եք հրաշալի Հայաստանը ATV-ի եթերում, ես Սերգեյն եմ, Անին է և մեր գլխավոր հովանավորը Converse Bank-ն է, և այսօր մենք եկել ենք Գեղեցկուհի ամբերդ, այն քիչ եզակի բերդ ամրոցային պահպանված շինություններից է, որը հասել է մեզ, որպեսի Անին մեզ այն այսինքն գեղեցիկ ձեռքերի վրա ներկայացնի։ Այո, դու շատ ճիշտ նկատեցիր, իրականում ամբերդը Հայաստանում, Հայաստանի տարածքում հայտնաբերված շատ քիչ աշխարհի կառույցներից մեկն է, որովհետև հիմնականում ասպես մշակութային, ճարտարապետական կոթողները, այո, եկեղեցական կառույցների տեսքով են հանդես գալիս։ Ամբերդն է Սերգեյ 7-րդ դարում կառուցված բնական անառիկ պաշտպանություն ունեցող այս ամրոցը, որը տարբեր ժամանակահատվածներում եղել է իշխանական տարբեր կենտրոնների նստավայրը, իսկ Բագրատունիների ժամանակ եղել է արքայական ամառանոցը։ Ոչ թե բարձանայք, անառիկա, անառիկը հենց դա, որ չես կարա բարձանաս, չես կարա բարձանաս, գրավես։ Այո։ Ամբերդը տարբեր ժամանակներում տարբեր անուններ է ունեցել, անգամ Անբերդ անունով է եղել հայտնի, Ղզղալա եւ այլն, բայց անվան ստույգ ստուգաբանությունը մեզ հայտնի չէ։ Ինչպես արդեն նշեցի, այն կառուցվել է 7-րդ դարում, բայց մինչև 7-րդ դարը հաշվի առնելով իր բնական անառիկությունը, հա, բնական պաշտպանվածությունը, այս տարածքում նախկինում եւս եղել է ամրոց, սկսած ուրարտական ժամանակաշրջանից, հետագայում արդեն կամսարական իշխանների օրոք 7-րդ դարում կառուցում է ամբերդը։ Մի վայրկյան, փաստորեն ոչ միայն եկեղեցիներն են հեթանոսական տեղերում, տաճարների տեղում կառուցում, այլ նաև նույնիսկ աշխարհիկ ամրոցները հին ուրարտական հեթանոսականոտ վայրում են կառուցում, հետաքրքիր, սա հիշում ենք ապագայի համար։ Այո։ Ինչպես արդեն նշեցի, ամբերդը տարբեր ժամանակահատվածներում պատկանել է տարբեր իշխանական տների։ Մինչև իշխանական տներին անցնելը, նաև նշեմ, որ այն թիկունքից պաշտպանել է մայրաքաղաք Անին։ Այսինքն մինչև թշնամիները, եթե ասպես նպատակադրված էին գրավելու Անին, մայրաքաղաքը, նրանք նախ պետք է գրավեին ամբերդը։ Ինչպես օրինակ սելջուկները, այո, ինչպես օրինակ սելջուկների դեպքում եղավ, ովքեր գրավեցին նախ ամբերդը, հետո արդեն մայրաքաղաք Անին։ Իմ խոսքում ես արդեն նշեցի, որ ամրոցը կառուցել են կամսարականները, բայց հետագայում այն ձեռքից ձեռք է անցել։ Եվ նաև հաշվի առնելով իր բնական պաշտպանվածությունը, արժեքը, որպես այդպիսին, մշտապես այսպես կռվախնձորի էր նմանվում, հա, իշխանական տների միջև։ Ինչի համար, իր դիրքի համար, թե նաև այլ մշակութային արժեք ուներ, որ տենց պրեստիժ էր տիրապետել։ Ավելի շատ իր հիմնական արժեքը իր բնական անառիկությունն էր, որովհետև թշնամիների հարձակումների ժամանակ իշխանական տները իրենց ընտանիքներով ամրանում էին այստեղ, և թշնամիների կողմից գրավելը գրեթե անհնար էր դառնում։ Կամսարականները 7-րդ դարում, երբ արաբական արշավանքների ժամանակ վաճառում են իրենց կալվածքները և հեռանում են ըստեղության Հայաստանից, կալվածքների թվում նաև ամբերդ ամրոցը, այսպես, վաճառում են Բագրատունիներին, և արդեն ինչ-որ ժամանակահատվածում ամբերդը դառնում է Բագրատունի արքաների… Վաճառում են։ Վաճառում են, նվիրում են, դուք հաշվի առնելով, որ կալվածքների մեջ մասը… Գինեք ասեք, ըստ իմ մեզ գինը չի ասել իհարկե, բայց վստահ եմ, եթե այսօր վաճառեն, առաջի հարցը դա կլիներ։ Դա շատ բնական երևույթ էր, այո, միջնադարում իշխանը վաճառում է իր կալվածքը և հեռանում է Հայաստանից։ Ամերիկա էր գնում երևի։ Այո։ Արդեն Բագրատունի արքաների օրոք ամբերդը արքաների ամառանոցն էր։ Փախչելով Անիի շոկ եղանակից, Բագրատունի արքաները ամառ անց էին կացնում այս ձևով։ Հա, այսինքն ռազմական նշանակությունից անցնում են նաև ժամանցային։ Եվ շարունակում էր իր ռազմավարչական կարևոր կենտրոնի դերը և դառնում էր ըստայության արքաների նստավայրը։ Բագրատունիներից հետո 10-րդ դարում արդեն ամրոցը պատկանել է Պահլավունիներին։ Մենք ունենք մի նամակ Գրիգոր Մագիստրոս Պահլավունու մոտ պահպանված 1056 թվականով թվագրվող, որտեղ նշվում է, որ 10-րդ դարում ամրոցում արդեն նստել են Պահլավունիները։ Ինչ հետաքրքիր է, ոնց է տեղի ունեցել այդ անցումը, ենթադրում եմ ներսում էլ, հիմա մենք տեսնում ենք ամայի պատկերը ներսում, բայց
Tens arkhunakan inch vor harmarutyuner arume kekela yerevi ir dizaynerin aberel tens tetev pokhel nasets. Այո, ամրացրել է Պարիսպների աշտարակները, յուրաքանչյուրն իր հերթին այսպես վերականգնել է, հարմարեցրել է իրեն, ընդ որում ամրոցը այսպես միջնադարյան բարքերին բնորոշ ամրոց էր, ինչպես ես դու պատկերացնում միջնադարյան կյանքը, իշխանական կյանքը, ինչպես ես պատկերացնում. Այլ շատ ստրուկներ եւ ցոփ շվայտ Օրգիաներ, բազմաթիվ տեսարաններ, տենց կայսերական կայֆեր։ Մի փոքր այլ այսպես ձևակերպում ես կտայի դրան, բայց բունգա-բունգա դասական միջնադարյան այո իշխանական կյանքով էին այստեղ ապրում։ Ամրոցը ինչ որ պահի գրավում է սելջուկների կողմից, դառնում է սելջուկների զորակայանը։ Հետագայում որոշ ժամանակ անց հայ վրացական զորքը Զաքարե Ամիրպալասարի գլխավորությամբ ամրոցը ազատագրում է սելջուկներից։ Եվ այն փաստորեն սեփականության իրավունքով արդեն անցնում է Զաքարյանների։ Իվանե ու Զաքարե Զաքարյանների, թե Զաքարե Ամիրպալասարի։ Okay. Ամրոցը ըստ էության այսպես ձեռքից ձեռք է անցել եւ տարբեր իշխանական տոհմերի է պատկանել եւ տարբեր իշխաններ են այստեղ նստել։ Զաքարյաններից հետո այն անցնում է Զաքարյանների գործակալ Վաչուտյաններին, ինչ որ մի պահի գրավում է 14-րդ դարում գրավում է արդեն Լենք Թեմուրի մոգոլների կողմից եւ ըստ էության հենց ավերվում է մոգոլների ձեռքով։ Ուղղակի եթե փորձենք պատկերացնել այլ ինչ դերտերություններ կային շրջակայքում, ում կարող էր հետարքել սա, եւ ոնց եղա, որ ի վերջո ում օրոք անկում ապրեց, եթե փորձենք հասկանալ։ Ում օրոք, թե ում կողմից։ Վաչուտյաններին էր այն պատկանում։ Եվ 14-րդ դարում, այո, Լենք Թեմուրի արշավանքների ժամանակ արդեն մոգոլների ձեռամբ այն գրավում է, ավերվում է եւ մինչեւ 20-րդ դար գրեթե մոռացությամբ։ Այս ներկատեսքը այն ժամանակ է ստանում, այսինքն որ վերջնական ավերում են, թե նաեւ ինչ որ բնական աղետների արդյունքում ասենց դառնում։ Տեղեկություն չունենք հստակ պատմական, բայց ենթադրաբար երկրաշարժերի ժամանակ որոշակի այսպես, այո, ազդեցություն ունի, բայց ամրոցը բնականաբար այս տեսքը չի ունեցել, այն երկու հարկանի, այսպես շքեղ ամրոց է եղել, սանդուղքներով, հզոր աշտարակներով եւ յուրաքանչյուր իշխանական տոհմ, որին որ այդ փուլում պատկանել է, փորձել է ել ավելի ամրացնել, ել ավելի անարիք դարձնել ամրոցը։ Առաջարկում եմ գնանք նաև այլ կողմերից տեսնենք այս հրաշալի ամրոցը։ Ահա ամբերդը մյուս կողմից, անկեղծ ասեմ, շատ չի տարբերվում, բայց վստահ եմ, որ ամրոցով չի համանապակվում։ Էլ ինչեր ունենք, ինչ ենթակառուցվածքներ ենք խոսում, Անի ջան, ընդհանուր առմամբ։ Ամբերդը իրականում համալիր կառուցվածք է ունեցել, բաղկացած դղյակից, պարիսպներից, ամրոցը բաղնիք է ունեցել նաև կից 10-11-րդ դարերում դղյակին կից կառուցվում է բաղնիք, որը այդ ժամանակների համար բավականին լավ կառուցված ենթակառուցվածքներ ուներ իր ջերուսման համակարգով, հանդերձարաններով, լոգասենյակներով։ Ես ասեմ, միակ ուրախությունն ա եղել այդ սրտին, այս բարձրության վրա, ինչ որ մի տակտեղ։ Այո։ Այսպես ստորգետնյա ջրային համակարգ է եղել ամբերդում եւ շատ լավ պահպանված, իրականում ջրով ապահովել է ամրոցը, շատ կարեւոր նշանակություն է ունեցել այդ։ Այս բարձրության վրա երևի դա ամենադժվար պատկերը։ Այո, հովակներով ջուրը հասցնում էին ամրոց, որովհետեւ պաշարումների ժամանակ, երբ հայտնի չէր, թե քանի ամիս կամ գուցե տարի կարող է տևել պաշարումը եւ անհրաժեշտ էր բնակիչներին, հա, ներսում գտնվողներին ապահովել ջրով, կառուցվել է գետնուղի, որը ուղիղ տանում էր դեպի ջրային աղբյուրի մոտ, այսինքն նույնիսկ պաշարումների ժամանակ ջրային աղբյուրի մոտ լինելու այդ հնարավորությունները ամբողջությամբ ստեղծված էին։ Ամբերդում կարող ենք գտնել ջրավազաններ, որտեղ էլի լցվում էին ջրով, հավաքվում էր ջրային պաշարներ, ըստ էության այս համակարգերը, ներքին ենթակառուցվածքային համակարգերը բավականին լավ եւ ամուր էին կառուցված։ Ամբերդը նաև մենք այսպես շատ իհարկե հիմա էլ շքեղ, այսպես շատ անարիք ամրոցի տեսք ունի, բայց ի սկզբանե ինքը ավելի այսպես երկհարկանի շքեղ կառույց է եղել իր սանդուղքներով, աշխարհներով։ Հազար նեղություն, եւ որ ասում ես երկհարկանի, քո կարծիքով հիմա քանի հարկ է այնտեղ։ Ես հիմա մինիմում 4 հարկ եմ տենում։ Երկհարկանի 2 մեծ հարկ։
Սրա վրա էլ ավելի բարձր եմ ես քան երևի եղել։ Չէ, մոտավորապես այսքան, բայց ավելի ակնառու էր, որ ինքը երկու հարկ ունի էլ։ Ես օրինակ մի հատ մեծ Փարիզ եմ, Փարիզ եմ։ Ես պատուհաներով եմ հաշվում, վերևը պատուհաներ, ներքևը պատուհաներ, մի հատ էլ ընդեղ ինչ որ պատուհանային զանգված, դրա համար շատ դժվար է վիճելի բան այդ հարկերի քանակը։ Հասկացա։ Առաջ հարկը կարող չեն հաշվել դա, չգիտենք։ Կներեք։ Եվ էլ ինչ կա։ Իդեպ այս կոմի վրա դեպի ձոր իջնող մի հատ հսկայական Փարիզ տեսանք։ Մենք ստորացնա, որ ինձ ինչքան ուժ ունեն ամեն կողմերից շրջապակել են, բայց մեկ ասելջուկները հասան վերջում։ Այո։ Իրականում Ամբերտը, ինչպես արդեն մենք խոսեցինք, միջնադարյան կյանքով էր ապրում, իշխանական կյանքով էր ապրում։ Մի պահ, եթե փորձենք պատկերացնել, օրինակ, ինչպես էր այստեղ օրը սկսվում, քո կարծիքով ինչ պատկեր կունենանք։ Դե, արդեն ինչպես կսկսվեր իշխանական ամրոցում օրը։ Գլխացավից նախորդ օրվա ուտել խմելուց հետո կգնային կլվացվեին, ատամները չէին լվանա, ու միանգամից նախաճաշ, արթնանա, լվացվել նախաճաշ։ Այո, իրականում ամրոցը ունեցել է մեծ թվով սպասավորներ, դպիրներ, որոնք ծառայել են իշխանական ընտանիքին եւ նրան շրջապատին։ Օրը Ամբերտում սկսվում էր այսպես ժամապահով, ժամապահը փողով ազդարարում էր օրվա սկիզբը, սպասավորները վառում էին վառարանը, ամրոցից ծուխ էր բարձրանում, ջուր էին բերում, նախաճաշ էին պատրաստում եւ այդպես իշխանները սկսում էին իրենց օրը, այցելում էին եկեղեցի, կատարում էին իրենց օրվա աղոթքը եւ այդպես էր ընթանում միջնադարյան Հայաստանում իշխանական կյանքը Ամբերտում։ Հետաքրքիր է, ինչ զբաղմունքներ կային այն ժամանակ, քանի որ դե արդեն գիտենք, վստահաբար կարող ենք ասել, որ ինտերնետ չկար 7-րդ դարում, մինչև 13, կարծեմ, մինչև նույնիսկ մինչև 14-րդ դար շատ թույլ էր ինտերնետը աշխատում։ Օկեյ, բաղնիկը դա ուղղակի փրկությունը, բաղնիկը իդեալական էր։ Ձիեր, հետաքրքիր է, հնարավոր է այստեղ ձիեր քշել։ Ես կարծում եմ, որ այո, ճիշտ է, մենք այսպես պատմական ինչ-որ տեղեկություններ չունեինք, թե ինչով էին զբաղվում իշխանները այդտեղ։ Բայց իշխանները դա իրենք։ Բայց բնականաբար այո, իրենք իրենց զբաղվածությունը միջնադարին բնորոշ իշխանական զբաղմունքները այստեղ հավանաբար ներկայացված կլինեին։ Հա, եւ այլն, խաղեր, մաղեր, մի խոսքով ժողովուրդ ջան, էսա Ամբերտը, եկեք նայեք։ Ամեն Փարիզը ինչ որ մնացել է, երևում է, նաև հրաշալի բնություն է, բա օդը չհաշված, որ մինուս 35 է հիմա, բայց շատ մաքուր հրաշալի օդ է, համեցեք վայելեք Ամբերտը։ Եկել ենք այս չրտին մի գանձ տեղ, որպեսզի ձեզ համար բացահայտենք ևս մեկ տեղ, որտեղ կարելի է գնալ խաշ ուտելուց հետո, նաև մշակույթ ստանալ, որտեղ ձմեռը միայն խաշ ուտելով չի, այլ նաև որտեղ ենք մենք հիմա։ Մենք հիմա Վահրամաշենում ենք, Վահրամաշեն կոչվող եկեղեցում ենք։ Հələ մի հատ պատմի, ի՞նչ տեղ է, ինչի այդքան նման հերվաշենին հնչում։ Հերմաշենի հետ բնավ կապ չունի, Վահրամաշեն եկեղեցին գտնվում է Արագած լեռան լանջին, Ամբերտ ամրոցի տարածքում և 11-րդ դարի կառույց է ու կառուցվել է Վահրամ Պահլավունու կողմից։ 11 Այս նրա անունով էլ կոչվել է եկեղեցին Վահրամաշեն, թեև ունեցել է այլ անուններ, Սուրբ Աստվածածին անունն է նաև գործածական եղել, շատ հայտնի է նաև ուղղակի Ամբերտի եկեղեցի անունով եւ այլն։ Ու Վահրամը այտենց հասկանում եմ համեստությամբ չի առանձնացել, կարծեմ եկեղեցի անունը ինչ դնենք, Սուրբ Աստվածածին երրորդությունն է, թող լինի իմ անունով, ասենք Սերգեյ Աշան ես դնենք, բայց ես չէի անում այտենց բան, բայց ես ոչ է Պահլավունն էի կնվես։ Այս ժամանակաշրջանի մասին 11-րդ դար 11-րդ դարի մասին խոսելիս պետք է հիշել, որ Ամբերտում այդ ժամանակ արդեն Պահլավունիներն էին իշխում, Պահլավունի իշխանական տոհմներ, որոնցից Վահրամ Պահլավունին հենց բավականին այսպես հայտնի էր իր եկեղեցաշինությամբ, որի վառ վկայությունը հենց Վահրամաշենն է, բավականին զուսպ կառուցված կունեցող, առանց ավելորդ ճոխություններ այդքան չկան, հա, բավականին եկեղեցի էր, անպաճույճ, ինչպես ասում են։
Բայց վաղնջենական։ Բայց վաղն մի ոչ այդքան վաղնջենական, դա լավ վաղնջենական։ Հայաստանի համար, հա, 1000 տարին տենց էսենս մի հատ բանը։ Այո։ Վարամաշա եկեղեցին Հայաստանում հանդիպող առաջին եկեղեցիներից է, որ Խաչ թևերի 4 անկյուններում ունի գրգնահարկ ավանդատներ։ Սա այսպես շատ քիչ հանդիպող երևույթ է եւ առաջիններից մեկը հենց Վարամաշենն է, որ ճարտարապետական այդ հորինվածքով է հանդես գալիս։ Ներսից խաչաձև կառուցվածքով, դրսից ուղանկյունաձև կառուցվածք ունեցող եկեղեցի է կենտրոնագմբեթ, որի վրա պահպանվել են մի քանի արձանագրություններ, եւ հյուսիսային պատի վրա պահպանված արձանագրության մեջ հենց ազդարարվում է եկեղեցու կառուցման մասին, այսինքն թե որ թվականին, ում կողմից եւ այլն։ Հաշվի առնելով, որ մենք գտնում ենք բավական մոտ Ամբերդին, ամրոցին, ճիշտ եմ կռահում, որ Ամբերդից գալիս էին ստեղ աղոթելու, եւ սա նաեւ երևի ամենօրյա իրենց զբաղմունքն էր, ավանդույթ էր, սա կառուցվել է, բայց Ամբերդից հետո, Ամբերդից հետո, այո, մի քանի դար հետո, Ամբերդի ներսում եղել է փոքրիկ մատուռ, բայց որպես այսպես հոգևոր կենտրոն արդեն 11-րդ դարից սկսած ծառայում է Վահրամաշենը։ Եղել է ընդհանուր համալիրի, հա, Բերդաքաղաքի համալիրի կառույցներից մեկը։ Եվ Փարիսից ներս է գտնվում, այսինքն այդ ամբողջական ենթակառուցվածքների մեջ է։ Մենք ունենք բնակելի վայրեր, տնտեսական, ինչ որ կարևորության նշանակության վայրեր եւ հոգեվոր։ Ամեն ինչը միտեղ, որը պաշտպանված էր, եւ հիմա ես կարծում եմ մենք գնանք մի քիչ ավելի մոտիկից գտնենք այդ լավ պաշտպանված եկեղեցին։ Գնացինք։ Այս էլ մյուս կողմից մենք կարող ենք տեսնել այս հրաշալի եկեղեցին, եւ մենք բավական շատ բան պարզեցինք նրա ստեղծման պատմությունից, բայց հիմա նաեւ փորձենք հասկանալ, ով էր այդ առեղծվածային, օքեյ, ոչ շատ առեղծ, միջին առեղծվածայնությամբ Վահրամ Պահլավունին, եւ ովքեր են մյուս Պահլավունները, ինչ տողմ էին, որտեղից էին գալիս, մի քիչ իրանց մասին պատմի, Անի ջան։ Դե այս եկեղեցու հիմնադիրը Վահրամ Պահլավունին, Պահլավունի տոմի վառ եւ ակնառու ներկայացուցիչներից մեկն էր, իսկ Պահլավունինները առհասարակ միջնադարյան Հայաստանի իշխանական տոմերից մեկն էին, որ սերում էին կամսարականներից եւ ունեին պարթևական ծագում։ Ահա։ Եթե մի քանի դար հետ գնանք եւ հասնենք 3-րդ դար, կհասկանանք, թե ինչպես էին առհասարակ պարթևները, պարթև կամսարականները, հա, այսպես ասած, հասել Հայաստան եւ հիմք դրել գնանք 3-րդ դար եւ պարզենք հենց դա։ 3-րդ դարում, երբ պարթևական արքայատոհմը Իրանում գահանկեց է արվում եւ գահ են բարձրանում Սասանյանները, Պարթև աշակունները փախչում են երկրից, կոտորացի են ենթարկվում նաև, եւ նրանց մի մասը փորձում է անցնել Հայաստան։ Ու առանց վիզայի ռեժիմ էր գործում Հայաստան։ Առանց վիզայի ռեժիմի, այո, փորձում են անցնել Հայաստան, նրանք եւս կոտորվում են ճանապարհին եւ նրանցից փրկվում է միայն Կամսարը, ով 3-րդ դարում գալիս է Հայաստան եւ այսպես դրդատ արքայի կողմից հայոց, որը եւս ուներ պարթևական ծագում։ Ես գիտեմ։ Տրտատ արքայի կողմից ստանում է կալվածքներ եւ այսպես հիմք է դնում մի իշխանական տոհմի, որ հայտնի է որպես կամսարականներ անունով, հենց նրանից էլ սերում է անունը։ Գիտես ինչա դա ինձ հիշացնում, կներես, հեսա կշարունակես, բայց կարծես թե ինչ որ մարդկանց խումբ սանկցիաների պատճառով չեն կարողանում գործային Պարթև ստանում եւ ստիպված էին իրենց ամբողջ պարթևական IT համայնքով տեղափոխվել ավելի բարենպաստեղ, որտեղից կարելի է։ Ինչ որ ժամանակաշրջանի շատ նման է այս երևույթը։ Կարելի ասել, որ պատմությունը կրկնվում է, այնպես ինչ որ հեշ մարդ եղել է, որտենց բանասել է, որ պատմությունը կրկնվում է։ Ենթադրում դու առաջինն ես, բայց ես առաջինն եմ։ Հիշեք սա, միտեղ գրեք, կրկնվելու է սա ինչ որ պահի։ Ինչպես արդեն նշեցի, Պահլավունները սերում են կամսարականներից, նրանց շարավիղն են ըստեղության, երբ 7-րդ դարում արաբական արշավանքների ժամանակ կամսարականները հեռանում են Հայաստանից եւ նաեւ իրենք այսպես որոշակի տարաձայնություններ ունեին Բագրատունիների հետ, հեռանում են Հայաստանից եւ արդեն 10-րդ դարում 10-11-րդ դարերում Բագրատունիների թույլ տվությամբ վերադառնում են Հայաստան, իհարկե առանց այսպես արտոնությունների, կալվածքների, նախկին իրենց դիրքն ու ազդեցությունը։ Գլուխը կախ, համեստ այթիշնիկ որպես։ Եվ արդեն հանդես են գալիս Պահլավունի անվամբ, հաշվի առնելով, որ իրենք եւս սերում են Պարթևական Պահլավիկների տոհմից։
Եվ այդպես հիմք է դերվում մի նոր իշխան, ոչ թե հիմք է դերվում, այլ շարունակությունն է դառնում մի նոր իշխանական տոհմի։ Պահլավունների շատ հայտնի է, ինչպես արդեն նշեցի, Վահրամ Պահլավունին, նաև գիտական մեծ գործունեությամբ հայտնի Գրիգոր Մագիստրոս Պահլավունին, ով բացի իր քաղաքական գործունեությունից նաև գիտական, այսպես հսկայական աշխատանք է իրականացրել, աշխարհիկ դպրոցներ է բացել։ Ու նշենք նաև, որ Պահլավունիների մի տողը, մի ճյուղը, այսպես ասած, նստում էր Դվինում։ Կարելի ասել, Պահլավունիների ամենամեծ ազդեցության ժամանակաշրջանը հենց 10-11-րդ դարերն էր, որովհետև երբ արդեն Զաքարյան իշխանատոհն է Հայաստանում այսպես դոմինանտ դառնում, իրենք որոշակիորեն իրենց ազդեցությունը սկսում են կորցնել։ Իհարկե որոշ արտոնություններ պահում էին, Զաքարյանները նրանց էին վստահել Անի արքեպիսկոպոսի պաշտոնը, այսպես ասած, իսկ արդեն 11-12-րդ դարերում, հասկանալով, որ իրենք որպես իշխաններ եւ ռազմիկներ այլևս չունեն հնարավորություն շարունակելու իրենց գործունեությունը, սահմանափակվում են, այսպես ասած, հոգե վերցնում, իրենց ձեռքն են վերցնում հոգևոր դաշտը, եւ երկար ժամանակ հենց այս տոհմից էին նշանակվում հայոց կաթողիկոսները, այսինքն կաթողիկոսական աթոռը ինչ որ ժամանակահատվածում Պահլավունիների ձեռքում էր գտնվում։ Մի դար կար, թե ավելի շատ, մի դարից ավելի։ Դար, այո, մոտ մեկ դար։ Արդեն մոգոլական արշավանքների ժամանակ իրենք բավականին թուլացել էին եւ միայն այսպես հոգևորական էին որպես հանդես գալիս։ Ավելի ուշ 17-րդ դարում Պահլավունիները հաստատվում են Ղրիմում, ձեռք են Ղրիմում, Ղրիմում, այո, ձեռք են բերում կալվածքներ եւ դառնում գնում են, ու ասում են Ղրիմնաշ, հա, այդ Պահլավունիները մոտավոր։ Եվ կալվածքները պատմությունը կրկնվում է, ասում եմ, անընդհատ։ Շատ այսպես անակնկալ ձևով է կրկնվում։ Բայց ինչևէ, արդեն 17-րդ դարում Պահլավունիները հաստատվում են Ղրիմում եւ ձեռք են բերում կալվածքներ ու հիմք են դնում Ղրիմի հայկական գաղթօջախի, այսպես զարգացման ուժեղացմանը, այո, ես հետո տենց սահուն գնում են դեպի Այվազովսկի։ Ես մի բան ուզում հարցնեմ, քանի որ խոսում ենք տոհմերի մասին, նաեւ Պահլավունիների մասին, այդ ճիշտ եմ հիշում, որ այն ժամանակն էր, որ այնքան բսկտված եւ իր խռոված էին տարբեր հայկական տոհմեր իրար հետ, որ դա ի վերջո շատ մեծ խնդիրների բերեց պետականության պահպանման հարցում, եւ ում հետ էին այդպես Պահլավունները լավ, ում հետ էին վատ, ինչ-ինչ լարվածություններ կային ժամանակ։ Ըստ էության դու ճիշտ ես, այն ժամանակաշրջանը, երբ արտաքին ճշնամիների դեմ դիմակայելու փոխարեն հայկական նախարարական տները, իշխանական տները, այսպես միասնական ամբողջական լինելու փոխարեն գժտված, բարակված վիճակում էին, եւ սա էլ իր այսպես բացասական առումով իր նպաստում ունեցավ հայոց պետականության վերացման գործ։ Ժամանակավոր արկախման, Անի, ժամանակավոր արկախման գործում։ Շատ լավ, շատ լավ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը։ Converse Bank՝ ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։